Երբ տարանք Բերձոր, ասաց եկեղեցին որտեղ է, ցույց տվեցի, արծիվը թուրքի յաթաղանը կոտրում է, տակը Նարեկացու խոսքերն են, թաղեցեալ լինիմք, բայց ոչ խոնարհիմք։ Թարգմանեցի, ասաց ամերիկյան, դուք հավերժական ժողովուրդ եք։ Եթե դուք ձեր եկեղեցու վրա այս լոզունգն եք գրում, այդ հավերժական ժողովրդի հատված մեկը իմ եզդի եղբայրն է, իմ եզդի եղբայրներն ու քույրերն են։ Սիրելիս, Արամ ջան, հպարտ եղիր, հպարտ եղիր, որ դու եզդի ես, որ ձեր էությամբ կարողացել եք մեր երկիրը պահել և այդ ազնվազարմ պատերազմին մասնակցել եք։ Շնորհակալ եմ։ Եվ Մարիային էլ ուղղենք մեր խոսքը, որովհետև եղբայրն է զոհվել 44-օրյա պատերազմում։ Շնորհակալություն ձեզ էլ։ Ես նորից եմ ասում, ամեն մեկս պարտավոր ենք, Ալիկ ջան, ամեն մեկս հիշատակ վառ, և մենք այն պարտավորությունը, որ մեր ուսերին դրված է, պետք է միշտ պինդ պահենք, ջան։ Եթե որևէ բան կա, որ ես կարող եմ օգտակար լինեմ կամ մեր հիմնադրամը, խնդրում եմ ինձ տեղյակ պահես։ Ուսման վարձի վերաբերյալ, օգնության վերաբերյալ, եղավ գարս։ Ես անվճար եմ։ Թարսի պես անվճար է, պարոն Մելիքյան։ Ինչու թարսի, ավելի լավ, ուրախ եմ։